Ողջույն սիրելիներս, ես ճաշում էի, ասեցի ճիշտ ժամանակն է սկսել մեր վլոգը, այստեղ ֆիլե եք տեսնում, խաշած երկու հավկիթ եւ լիքը բանջարեղեն։ Իհարկե ձիթապտուղ, մի փոքր էլ քերած պանիր։ Հրաշալի եւ հիմնականում օգտակար ճաշ։ Մեր նախաճաշը, ճաշը վերջերս էս տեսք ունի, ընթրիքը, հա, փորձում եմ եւ ծանր ածխաջրեր լինեն, եւ սպիտակուցներ, եւ ճարպեր, եւ դուք ասեք, մոռացա, բջջանյութ, հա, այդ բանջարեղենների մեջ մոռացա անունը պրոստը։ Մի խոսքով, ես տանը մենակ եմ, այս լռությունը թերապևտիկ է ինձ համար։ Պլանավորում եմ մաքրել պասուդամոյկան, այստեղ եթե տեսնեք մի մասը հանել եմ, որպեսզի մեջը սկսեմ մաքրել, ձեռքի հետ լվացքը գցեցի, ձեռքի հետ այնտեղ մանր մունր մի քանի բան կար անելու, ժեստից տնային աշխատանք ունեի, էդ արեցի։ Մի խոսքով։ Հա, ի դեպ, այն օրը ես ու Խորենը որ գնացել էինք, նայենք ինչ գներ կան սեպտեմբեր 1-ի առևտրի համար, մի երկու բան վերցրել ենք, ամեն մեկի համար երկու այդպես պոլո վերնաշապիկ, երկու երկարաթև, երկու կարճաթև, հետո ցույց կտամ ձեզ։ Վերջ, մաքրեցի ներսով, դրսով, կարգի բերեցի, ձեռերդ էլ խոհանոցը մի հատ պիլեսոս արեցի։ Այդպես, այս մեծ լվացքի փոշի է, որը դեռ չեմ էլ բացել, որովհետև նախորդս չի վերջացել։ Ես вообще հեղուկ եմ օգտագործում, բայց այս պրոբնի տարբերակով այսպես փոշին է։ Ուզում եմ մի հատ սկսեմ իրան օգտագործել, որովհետև մի երկու լվացքի բան ա մնացել։ Մի խոսքով, երեխեք ջան, գոհ եմ, հեսա թաց ա, դեռ չի չորացել։ Հեսա չորանա, всё, ընտիրությունը, նենց ինձնից довольный եմ, էլ դսուս։ Թռա լվացքս փռելու։ Դուրս եմ եկել մանգալու, լոգանք ընդունեցի, մարզվեցի, հետո ընդունեցի։ Մի քիչ ինձ կարգի բերեցի։ Ասեցի գնամ մի քիչ կալորիաներ ծախսեմ։ Երեկոյա ժամին որ դուրս ես գալիս, ոնց որ գժանոց լինի իրականում։ Դե պարզ է, բոլորը դուրս են գալիս զբոսնելու, մանգալու, գործից տուն գնալու, այսպես այնպես ու մի հատ կաշկալամաշ ա լինում։ Բայց դե մինչև գործ մործս պրծա, ժամը եկավ, ինչ արած։ Սկեսրարից տեսա դրսում, երկու բառ խոսացինք ու շարունակեցի ճամփաս։ Համարյա քայլելով հասա Ռոսիա։ Արդեն մութը ընկել է, կադրում ավելի լուսավոր եք տեսնում։ Դա նաև իհարկե դրսում տեղադրված լույսերի հաշվին է, բայց մութը ընկել է, բայց այնքան մարդ կա դրսում, որ քեզ զգում ես ինչպես ցերեկ է։ Ինձ համար էլի էս Blue Moon-ը վերցրեցի, որ մի բանի սիրահարվում եմ, երկար ժամանակ նույնից եմ առնում։ Քայլելով գնում եմ, հələ տեսնենք ուշ։ Եկա հասա այգի, ուզում եմ բաժակիս մեջ ջուր լցնեմ ու հետ քայլեմ դեպի տուն։ Սիրուն այստեղ, հավես սենց մարդաշատ։ Արտաշեսս բակում խաղում ա, Դավիթն ու Խորենը գնացել են նկարչության խմբակի, դե ես էլ պատրաստվում եմ, ինչպես արդեն ասել եմ, ընկերուհիներով այսօր ռեստորան ենք գնալու, ինձ հրավիրել են, մեծ սիրով համաձայնել եմ, հենց նոր տոպրակի մեջ դրեցի ընկերուհուս նոր ծնված բալիկի համար փոքրիկ նվերը, որ պատրաստել եմ, եւ արագ ինձ կարգի բերեմ, մարզվեցի, լոգանք ընդունեցի, արագ կարգի բերեմ, որովհետեւ ընդամենը 35 րոպեից պիտի դուրս գամ։ Աղջիկներով երբեմն որ սենց հավաքվում ենք, այնքան դրա մեջ թերապևտիկ բան կա, մի տեսակ, մեկս մյուսի հետ զրուցում ենք, իրար թև ենք տալիս, ինչ որ միտեղ մեկը մի բան, այսպես ասած, միտեղ կոտրված է, իրար օգնում ենք, չգիտեմ, կատակներ ենք անում, իսկ հաթափվում ենք, իսկ այդ ինձ թվում է շատ թանկ բան է, էն էլ մեր օրերում։ Ես դուրս եկա, գնում եմ դեպի մեր մշտական տեղը, տաքսիով ընկերուհիս կգա կվերցնի, կգնանք Անին կվերցնենք ու կգնանք, խորիկ ենք, դրսում են երեխեքի հետ մի քիչ մինչև իրա դասը, ասեց ժամանակ անցկացնի դրսում, այս էլ նվերիկը։ Լավ ա, մի թեթև ավելի հով ա այս ժամին էլի, քան ցերեկը։ Ջա, մենք հասանք, ճուտս ամբողջ ճանապարհին ձեռքիս էր, արդեն կալյասկայի մեջ է։ Երեխեք, այս ընկերուհուս զավակը մայրական ինստինկտներս ակտիվացնում ա։ Ես երրորդն եմ ուզում։ Աղջիկ։ Հա, մի հատ աղջիկ կարելի ա։ Հեսա։ ուտեմ ես քեզ։ Երեխեք ջան, մեր պատվերները քիչ-քիչ բերում են, մեր չորրորդ ընկերուհին իհարկե դեռ չի հասել, մանգո մարակույա, հատապտղային եւ այստեղ տարբեր համովություններ։ Էս էլ մեր մյուս գանձը, մեր կյանքը, մեր սերը։ Նենց համով ա երեխեք։ Ինչ նկարեմ։ Անցել են գործի։ Երեխեք ջան, եկավ ես ու Մարիաս բրաունի, իսկ Անի եւ անճաշակ Արմինը թիրամիսու։ Իսկ մենք իրականում, բայց չէ, անճաշակ Անի եւ անճաշակ Արմինը։ Իրական, բայց ես թիրամիսու շատ եմ սիրում։ Լավ, դե թողեք մի քիչ մեզ լավ զգանք, մեր բրաունի շատ ճաշակով է։ Իրական, բայց թիրամիսուի ֆանատկա եմ ես, так что это Երեխեք ջան, դուրս ենք եկել ընկերուհիներով։ Մի քիչ քայլում ենք։ Այո։ Մի քիչ քայլում ենք, որ տաքսուն քիչ փոխ։ Հա, որոշել ենք մինչև Կոմիտասի։ Գանձերս են, ջրի գանձել ընկել ենք մեյդան։ Էս այլ էս մաքուր ընկերությունը, էս մի գեղեցկուհի։ Սիրելիներ, մենք սկեսրարից մեքենայի մեջ ենք։ Բուրգեր։ Արտաշեսը խաղալիք է իրան սարքել։ Բուրգեր, Գնում ենք սեպտեմբեր 1-յան գնումների։ Անպայման ձեզ իհարկե հետո ցույց կտամ։ XXL Սցենար էի ուզում ասեի։ Ո՞ր խոսում եմ րոպե։ Այդ բանը սյուժե էի հիմա էլ ուզում ասեի, ցուցակ։ Ցուցակ գրել ենք, թե ինչ ա պետք, ինչ պետք չի, որտեղ բաներ կա, որ ունեն, ինչը որ չկա, դրա հետևից են գնում։ Հա, տղես։ Yes։ Yes։ Բարև ձեզ, Դավիթ։ Ոնց եք։ Օրեն։ Ախ, աչքերս։ Դու ջղայն։ Դու ջղայն չես, մենք հավա։ Ու նայ, բանն ա միացել, իրանյան զում անում, դեմքա ֆիքսում, հետա տանում, տարբեր բաներ ա կա։ Новый технология։ Չկհասցրեցի, ոչ քեզ, ոչ Բաներ, կոնցերտնային պրոգրամա էր էլի սկզբում, նստելու տեղ։ Յա, այս ինչ կոկոտնի ասել։ Նստելու տեղ, մի րոպե քլես ես փորձեմ անջատեմ։ Չի անջատվում, լավ։ Հետո կանջատենք։ Մազի։ Կոշիկը առանք ձորով սառով, կապույտ կոշիկ էր ուզում ինչ-որ, բայց դե հարմարը կապույտը շատ կոշտ էր։ Առանք կիսասպորտային, բայց եւ նենց որ կարա ամեն ինչ հետ էլ համարյա հագնի։ Հիմա գնանք մնացած իրերի հետևից։ Մենք որոշեցինք գալ Երևան մոլ եւ այստեղ ուսումնասիրություններ կատարել, տեսնել ինչ կա, ինչ չկա։ Էլի գնա դավս, տեսնենք ուր ա մեր ուզած խանութը։ Հեսա, արի դավ։ Կամաց։ Դավը զուգարան էր ուզում, չէի կարողանում գտնել։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Արի։ Դասախոսից տեսա։ Ուրեմն մի հատ աղջիկ ատում է մարդկանց այդ տեսակը։ Ասեցի ներեցեք մի բան հարցնեմ, ուրեմն դեմքից չի նայում։ Սենց մի հատ անմարդկային զզվելի փտած դեմք է ասել։ Ես շտապում եմ։ Աշխատակից էր ստեղի։ Մեկ ուզում էի մի երկու բան ասեի, ասեի գոնե մարդկային ձևով կարելի է ասել, որ շտապում ես, այ անշնորհք։ Մենք արդեն տանն ենք, փորձում եմ խելքի գալ, շատ դժվար էր, ես հասկացա, որ պիտի մենակ գնամ։ Զուտ այն որ կոշիկների հարց կար, այդ պահով առանց երեխեքի դժվար է։ Արտաշեսը կոշիկի պակաս չուներ, դավը ուներ, դրա համար, բայց մենակից ճիշտ չկա, ես պրոստը սպառված եմ, նյարդայնացած, այդ Երևան մոլի աշխատակցուհու անտակտ պահվածքն էլ տեղ չեմ կարողանում մարսել։ Գիտեք ինչ, մարդը օքեյ, իր իրավունքն է, կար ասի, կներեք, կամ ներեցեք, շտապում եմ, բայց կներեք, ես շտապում եմ, ու հասկանում եք, ես չեմ կարող իր ինտոնացիան, իր դեմքը արհամարական ու սենց ձեռքը շպրտելը, այդ վրատ դաժե չնայելը, գիտեք ինչ, օքեյ, մենք կարանք խոսանք լիչնի գրանիցի, մարդն ազատ է, օքեյ, բայց եթե մարդու մեջ մարդկայնությունը վերանում է, ու մենք դա կոչենք իր անձնական տարածքը, էլի մի ասա, եթե չես ուզում, կամ եթե ու չէ շտապում, գնացեն դե կանգնեք յալա ջերանում։ Բայց ամեն ինչի տաքստ կա, ձև կա, շնորհք կա, հատկապես որ դու շատ կիրթ ու սիրալիր իրան ընդամենը ներեցեք մի բան կարող եմ հարցնել։ Այդքան մի բան չգիտեմ, ես շոկի մեջ եմ, այդպիսի բան չէի տեսել։ Ես այսքան ապրում եմ, այդպիսի ռեակցիա ես երբեք չեմ ստացել եւ ուր մնաց թե երբեք չեմ տվել, սենց ասեմ։ Բայց հետո մի հատ համով տղա եկավ, կարող եմ ձեր հետ նկարվեմ, նկարվեց, հետո բոլորի ընտանիքով նկարվեցինք, իր մաման եկավ նկարեց, եթե նայում եք ողջույններս։ Okay, այդ նեգատիվ կիսամարդուկին թողնենք այն կողմ եւ ցույց տամ ձեզ ինչ որ առանք։ Շատ բան չկա, երեխեք, вообще անկեղծ ասեմ, ոչ մի նորմալ բան չկար։ Ուզում եմ ցույց տամ այն օրվա գնումները, որ արել ենք։ Այն օր առել եմ, դիտմամբ եմ թարս պահում, որ չկեղտոտվի ճիշտ մասը։ Երկու հատ երկարաթև սովորական սպիտակ էս պոլոյանմաններն եմ առել այն օրը։ Հեսա, էս է դավուկ այս։ Պետք է լվալ, արդուկել եւ անցի տենց բալես։ Եւ երկու հատ էլ էլի այդ պոլոյաբրազներից, ահա, երկու հատ էլ այսպես կարճաթև եմ առել, էլի ամեն մեկին մի հատ, հա։ Էս էսպես, էս են օրվա գնումը, որ ձեզ ցույց չէի տվել, ես ու խորի տղու ենք եկել մանգալու եւ առել ենք էս այդ։ Ինչ կոշիկ առանք Դավին։ Մի տարբերակ կար, որ դուրս շատ եկավ, բայց ինքը միշտ կոշտ էր, մուգ կապույտ էր, զամշ։ Դավը ասեց ցավացնում է, ասեցի օքեյ, ավելի լավ է ընտրենք փափուկ մի բան, շատ դժվար է Դավին կոշիկ ընտրել, շատ քթի մազ է, ասեմ ձեզ, բայց դե ես մի քիչ զոռբայություն արեցի եւ հետո եկա ասեց հա ուզում եմ։ Մի խոսքով ընտրել ենք սենց տարբերակ, որը եւ սպորտային է եւ այնպես է, որ դաժե սև կտորի շալվարի հետ, ոչ գծով, բայց կտորի շալվարի հետ կարելի է հագնել այսպիսի տարբերակ։ 7 ու քանիս էր։ Եթե գները ձեզ կհետաքրքրի։ 8, հա, 7 ու 9, համարյա 8 էլի։ Էս էսպես։ Էդի հաջորդի Արտաշեսի մի հատ շալվար կարողացա գտնել, մի հատ նենց ստիլնի պրիատնի ջինսի գույնի լայն մի քիչ տաբատ էի Արտաշեսին գտել, բայց քանի որ ինքը նիհարիկ է, մեջքը շատ լայն եկավ, ձգելու տեղ էլ չուներ, այդ դիմացի հատվածը փոնթեր տվեց, դա համար վերցրել եմ այսպիսի սովորական, հա, կլասիկ, կլասիկ ասած գծով շալվար չի, կտոր է, այսենց սև տաբատ, դպրոցականի համար իդեալական է։ Ինքը ունի բացի սրանից եւս մի 2-3 տաբատ, այնպես որ իրան լրիվ հերիք է, այդ դավը вообще չունի տենց դպրոցին հարիր ոչ մի բան, իրան պետք է առնել էլի, ուղղակի ոչինչ չկար դավի հագուստ, չգիտեմ։ Իդեպ Wildberries-ից այսօր հասել էր իմ պատվիրած ներքնազգեստները, պես պարտիայով պատվիրում եմ։ Wildberries-ից հարմար է էլի, կարող եմ այս օձիվները կարդալ, նայել, ուսումնասիրել, չափեր, գույներ, չեմ ուզում մանրակրկիտ ցույց տամ, այսպես տարատեսակ, այսպես նախշերով, հա, թեթև ինչ որ կոմֆորտնի բան է, առանց ինչ որ ավելորդությունների։ Դե հասել էր, ասեցի, ես էլ ասեմ ձեզ։ Всё, երևի, ժողովուրդ ջան, այսքանն էր մեր գնումները։ Ֆու, ուրիշ բան չկար։ Ոչ մի բան։ Так что ինչ կարայինք անենք, արեցինք, մնացածն էլ կմնա հետո ես արդեն միանշանակ առանց երեխաների դա կանեմ, որովհետև ես ուղղակի էլ նյարդերս չեմ ուզում փչացնել շատ։ Ուրեմն մարդիկ շատ ավտոներշներ, սիգնալներ, գոռոցներ, աղմուկ, թոհուբոհ, դավը անդադ փախնում ա, վազում ա, մտնում ա շորերի այդ բանի մեջ, խաղում ա, զուգարան եմ ուզում, ջուր եմ ուզում, էս եմ ուզում, էն եմ ուզում, շորերը չկա, տա, աշխատող չկա, մի հատ ցենց կալամբուր, կաշկալամաշ։ Երեխեք ջան, վայ, սերիներս, ես մարզվելուց, լոգանք ընդունելուց հետո մոտ 2 ժամ անցավ ու որոշեցի դուրս գամ մի փոքր էլ քայլքով զբաղվեմ, որը եւս շատ օգնում է ինձ թե հոգեպես բալանսի գալ եւ թե իհարկե կալորիաներ ծախսել։ Երեկո է 6:30, իսկ զբոսանքի ժամը։ Հասա պարսիկների խանութ կոչվող տարածք, այն որ քայլելով մտորելը կյանքի մասին իմ ամենասիրած երևույթներից մեկն է։ Երբ որ շատ եմ խորանում այդ մտորումների մեջ, չեմ էլ հասկանում ոնց եմ A կետից հասնում B կետի։ Երեխեք ջան, եկա այգի, գիրքս վերցրել եմ։ Հիմա կնստեմ, համ մեր յունգ եղբորը կկարդամ, համ էլ այս լռությունը, նու լռություն ասած, այգու մեջ ինչ-որ խաղաղության նոտաներ կան։ Այդ խաղաղությունը, մաքուր օդը փորձեմ վայելել։ Что может быть прекраснее этого? Քանի որ երեխեք ջան, Խորենս արդեն մի ամիս է թողել է ծխելը, այդ մասին չեմ խոսել ձեզ հետ։ Այսօր մեկ ամիսն է, ես առել եմ ժելեյնի կլոր տորտիկ, մեկ թվանշանով մոմ եւ զաժիգալկա։ Իրանք տանն են, ես ուզում եմ գնամ, տես թխկացնեմ դուռը, իրան շնորհավորեմ։ Իր համար էս շատ կարեւոր մեկ ամիս է, էլի։ Երեխեք ջան, անակնկալը ստացվեց, պապան փչեց մոմը եւ հիմա մենք կուտենք համեղ։ Սա ծակծկեց։ Հա, մի արա, դե կյանքս տենց։ Համեղ, да, Սա փչացրեցի, да։ В чем прелесть этого? Скажи мне, пожалуйста. Тортик съесть.